Ամենամեծ բարեգործությունը, որ արել են, մեր տան կտուրներն են, որ տանիքները, որտեղ ապրող կա ու վնասվել է, իհարկե Սամվել Կարապետյան, Տաշիր Սամոյի շնորհիվ մեր գյուղի բոլոր կարմիր տանիքները, որ տեսնում եք, այ դրանք նրա շնորհիվ են փոխվել։ Ես չգիտեմ ով ինչ է մտածում, քաղաքականությունից գուցե չեն ուզում խոսել, ես ուսուցչուհի եմ եւ չգիտեմ, գուցե վաղն էլ ինձ ասեն արի, ես ինչ ես խոսել, բայց պարտավոր եմ ասել, այդ մարդը իր միջոցներով եւ տանիքները փոխեց։ Մերը նույնիսկ փայտեր են ավելացրել, մի քիչ բարձրացրել, ինչ որ հարմար սարքել էլի, այ էս դեմինը։ Չուզեցին ոնց որ քանդեն թողնեն, արեցին, էդ էլ արեցին տղաները։ Հետո պատերը, որ սենց միատեսակ են արել, էդ էլ ա իր շնորհիվ, ասել է նորոգումն էլ եմ անելու ու կահույք էլ եմ տալու, ումը որ արել են։ Բայց կան 4 տուն է ընդամենը պետությունը շինել, 10 անգամ եկել են նայել, տեսել ինչը ինչ է, բայց այնտեղ դեռ ապրող չկա, որովհետև կահույք չեն կարողանում գնել, ինչ որ պակասություն դեռ կա, չնայած տունը լրիվ կառուցած է։